Իսրայելը, Ամերիկայի Միացյալ Նահանգներն ու Եգիպտոսը պայմանավորվել են Գազայի հատվածի հարավում առավոտյան ժամը 9-ին ժամանակավոր հրադադարի մասին, ինչը համընկել է Եգիպտոսի կողմից Ռաֆահի սահմանային անցումը բացելուն, Գազայի հատվածից օտարերկրյա քաղաքացիների տարհանման և հումանիտար օգնության համար. Ռոյթերսին տեղեկացրել են եգիպտական անվտանգության ծառայության երկու աշխատակիցներ. Նրանց խոսքով հրադադարը կտևի մի քանի ժամ։ Նրանք նաև տեղեկացրել են, որ երեք երկրները պայմանավորվել են, որ Ռաֆահը կբացվի երկու շաբթի, մինչև Գրիվինչիի ժամանակով ժամը 14:00-ին։ Իսրայելցի զինվորականները և Իսրայելում ԱՄՆ դեսպանությունը, ինչպես նաև Համասի ներկայացուցիչները, առայժմ չեն հաստատել այս տեղեկությունը։ Հիշեցնենք, որ հոկտեմբերի 7-ին Համասի ավելի քան 1500 զինյալներ ճեղքել էին անվտանգության պատնեշը և Գազայի հատվածից ներխուժել Իսրայել։ Իսրայելը պատերազմ է հայտարարել Համասին և հարվածներ է հասցնում հարյուրավոր թիրախների։ Իսրայելը նաև Գազայի լիակատար պաշարում է սկսել դադարեցնելով ջրի, էլեկտրաէներգիայի, վառելիքի, սննդի և այլ ապրանքների մուտքը։